հարգելի լրագրողներ, մեզ հետևող հարգելի քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովն ունի պարտավորվածություն 3 ժամը մեկ պարբերականությամբ հավաքագրելու, ամփոփելու եւ ներկայացնելու այդ պահի դրությամբ քվեարկությանը մասնակցած քաղաքացիների տվյալները։ Քանի որ այդ ամբողջ գործընթացը բավականին ժամանակատար է, մենք ներկայացնում ենք Կենտրոնական ընտրական հանձնաժողովը թվերի մասին տեղեկատվությունը ներկայացնում է 1 ժամ անց համաձայն ընտրական օրենսգրքի։ Ես կներկայացնեմ ժամը 11-ի դրությամբ քվեարկելու իրավունք ունեցողների եւ մասնակիցների մասին տեղեկատվությունը ըստ մարզերի, մարզկենտրոնների եւ 10,000 եւ ավել քաղաքացի ունեցող համայնքների։ Հարգելիներս, տեղեկատվությունը ներկայացնում եմ Հայաստանի Հանրապետության Ազգային Ժողովի 26 թվականի հունիսի 7-ի ընտրությունների քվեարկության մասնակիցների վերաբերյալ ըստ մարզերի։ Երևան 849,488, դա քվեարկելու իրավունք ունեցող քաղաքացիների թիվն է, որոնցից մասնակցել են 122,856-ը, որը կազմում է 14,46%-ը։